Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Արտաշատ կոմի գավառականը որոշում է հաստատել Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Արտաշատ կոմի երիտասարդության խմբականի մարզի 14-ի թիվ 3 հերթական նիստի հետևյալ օրակարգը։ Առաջին հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Արտաշատ կոմի բնակավայրերի ծոված ինքնաշարժարանների անշարժ գույքի հարկի գծով արտոնություններ սահմանելու մասին։ Երկրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Արտաշատ կոմում հանրային հավաքների մասին իրազեկումների գրանցման կարգը և ձևը հաստատելու մասին։ Երրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Արտաշատ կոմի սեփականություն հանդիսացող հողամասերը արժութային կարգով օտարելու մեկնարկային գինն ու պայմանները սահմանելու մասին։ Չորրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Արտաշատ համայնքի վարչական սահմաններում գտնվող համայնքի սեփականություն հանդիսացող հողամասում քաղաքացի Սերժ Շուրայանի Հակոբյանի կողմից ինքնակամ կառուցված, օրինական ճանաչված և համայնքի սեփականություն համարված ավտոտնակը և նրա պահպանման ու սպասարկման համար նախատեսված հողամասը ուղղակի կարգով կահուցապատումի վաճառելու համար համաձայնություն տալու մասին։ Հինգերորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Արտաշատ համայնքի վարչական սահմաններում գտնվող համայնքի սեփականություն հանդիսացող հողամասում քաղաքացի Հովիկ Ռաֆիկի Սահակյանի կողմից ինքնակամ կառուցված, օրինական ճանաչված և համայնքային սեփականություն համարված առանձնաշենքը և նրա պահպանման ու սպասարկման համար նախատեսված հողամասը ուղղակի կարգով կահուցապատումի վաճառելու համար համաձայնություն տալու մասին։ Վեցերորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Արտաշատ համայնքի վարչական տարածքում գտնվող Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Արտաշատ համայնքի սեփականություն հանդիսացող գյուղատնտեսական նշանակության հողատարածքը անհատույց մշտական օգտագործման իրավունքով Գյումրի սելեկցիոն կայան փակ բաժնետիրական ընկերությանը հատկացնելու մասին։ Եվ վերջի հարցը հերթական օրը և ժամը հաստատելու մասին նիստի։ Առաջին հարցը ներկայացնում եմ ես։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 17-րդ հոդվածի առաջին մասի 42-րդ կետով, Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքի Հայաստանի Հանրապետության օրենքի 17-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետով, 233-րդ հոդվածի երրորդ մասով, Հայաստանի Հանրապետության կառավարության 2012 թվականի հունվարի 22-ի 822 եմ որոշմամբ հաստատված կարգի երրորդ կետի առաջին ենթակետով, չորրորդ ենթակետով և հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Արտաշատ համայնքի ղեկավարի առաջարկությունը, Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Արտաշատ համայնքի ավագանին որոշում է։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Արտաշատ համայնքի բնակավայրերից Հայաստանի Հանրապետության պաշտպանության մարտական գործողություններին մասնակցելու կամ հակառակորդի կողմից շփման գծով մարտական հերթապահության կամ հատուկ առաջադրանք կամ ծառայողական պարտականություններ կատարելու ընթացքում կամ հակառակորդի նախահարձակ գործողությունների հետևանքով զոհված զինծառայողների անշարժ գույքի հարկի գծով սահմանվել արտոնություն համաձայն հավելվածի։ Հավելվածը բոլորի ձեռքում 38 հոգի են, ընդհանուր արժեքը կազմում է 750 535 դրամ։ Այդտեղ խարարություն չի կարող լինել, քվեարկում ենք, քվեարկում ենք։ Հարակարգի հարցը համարակալը չէ՞ ուղղակի։ Հա, Ասին ինչ է։ Կարելի է մեկը կիսազոհված զինծառայողների Շիրակի մարզի Արտաշատ համայնքում հանրային հավաքների մասին իրազեկման գրանցամատյանի վարման կարգ և ձևը հաստատելու մասին։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 17-րդ հոդվածի առաջին մասի 42-րդ կետով, 36-րդ հոդվածի առաջին մասի երրորդ կետով և հավաքների ազատության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 17-րդ հոդվածի առաջին մասով Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Արտաշատ համայնքի ավագանին որոշում է հաստատել. Առաջին։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Արտաշատ համայնքում հանրային հավաքների մասին իրազեկման գրանցամատյանի վարման կարգը համաձայն հավելվածի 1-ի։ Երկրորդ, Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Արտաշատ համայնքում հանրային հավաքների մասին իրազեկման գրանցամատյանի ձևը համաձայն հավելված 2-ի։ Հավելվածների բոլոր ձեռքի տակ կա, ինքը գրանցամատյանի ձևն է, թե հանրային հավաքներին ինչ գրանցամատյան պետք է վարի համայնքապետարանը։ Ինքը գրանցամատյանի ձևերն է, ուղղակի։ Երրորդ հարցը Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի սեփականություն հանդիսացող հողամասեր արժութային կարգով օտարելու և մեկնարկային գինը հաստատելու մասին։ Ներկայացնում Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց քաղաքի սեփականություն հանդիսացող հողամասերի աջուձային կարգով օգտագործում գինեգնազային գինեգնի մասին։ Անոր զենոբը կա օգտագործող հողամասերի մասին ներկայացված մի պայմանները, ես ներկայացնում թե որտեղ է գնում, ինչի համար է նախատեսված։ Ուրեմն առաջի ոլորտում Շիրակի մարզի Աշոց քաղաքի սեփական մատակարարում է գնում 2021.42 տարածքը, որը նախատեսում է բնակելի կազմակերպական համար։ Մեկնարկային գինը բերվել է 373 180։ Երկրորդը Աշոց բնակավայրի աջակցության փողոց, երկրորդ հողամաս 1/2, ուրեմն մանկապարտեզի ճանապարհի նախամասում Գալուստի տան կից հողամասն է ճանապարհի հատված 175.95 հայկական մետր։ Այսպես դերն է, դեր մարդը հողը օգտագործում է, դեր սպասարկման այս կազմակերպումը մեկնարկային 62 470 դրամ։ Երրորդը գնում է Սարուտ բնակավայրում, Սարուտ բնակավայրի առաջին փողոց, առաջին փողոց հողամաս 1 հասցեում, մակերեսը 375 քառակուսի մետր է, մեկնարկային գինը 69 230 դրամ է նախատեսված անասնագոմ կառուցելու համար։ Չորրորդը նորից չորրորդը Լեռնագյուղում է, 1230 քառակուսի մետր է, ուրեմն Լեռնագյուղի երկրորդ փողոց հողամաս 9 հասցեում է գտնվում, էլի անասնագոմ կառուցելու համար է, մեկնարկային գինը 275 970 դրամ է։ Վեցերորդը նորից ստանում է Սարուտ բնակավայրում է, Սարուտ բնակավայրի Ծրաշեն խճուղի հողամաս 16/1 հասցեում է գտնվում, մակերեսը 481.5 քառակուսի մետր է, մեկնարկային գինը 73 720 դրամ։ Մյուսը էլի Սարուտ գյուղում է գտնվում, նորից նախատեսված է բնակելի կազմակերպման համար, Ծրաշեն խճուղի հողամաս 18/2 հասցեում է գտնվում, մեկնարկային գինը, մակերեսը 2143.3 քառակուսի մետր է, մեկնարկային գինը 390 300 դրամ։ Այս գումարները ո՞ր են։ Գումարները սպես են, Ինչ-որ կազմակերպություն է որոշել։ Չէ, չէ, մենք մեկնարկային գինը, դեր ներկայացնում ենք դեր քննարկման։ Ուրեմն 1 քառակուսի մետրի արժեքը 100 բնակավայրի հողերի 142 դրամ։ 100% մեկի մեր ծախսերն է, գումարում դրական է հանվում, հայտարարություն է կառուցում, չափագրում ենք գնում, այդ ծախսերը ներառել է։ Առաջարկություններ կան հարցի վերաբերյալ։ Խնդրում եմ քվեարկել կողմ։ Դեմ, դեմ չկա, Չորրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի վարչապետ Թումանյանի գտնվող համայնքի սեփականության հողամասում քաղաքացի Սերյոժա Շուրայի Յակոբյանի կողմից ինքնակամ կառուցված, օրինական ճանաչված և համայնքի սեփականություն համարված ավտոտնակը և նրա սպասարկման ու պահպանման համար նախատեսված հողամասը ուղղակի բացող կառուցողների վարչական մասին։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի վարչական սահմաններում գտնվող համայնքի սեփականություն հանդիսացող հողամասում քաղաքացի Սերյոժա Շուրայի Յակոբյանի կողմից ինքնակամ կառուցված, օրինական ճանաչված և համայնքի սեփականությունը համարված ավտոտնակը և նրա պահպանման ու սպասարկման համար նախատեսված հողամասը ուղղակի կարգով կառուցապատում վաճառելու համար համաձայնություն տալու մասին։ Ուրեմն ավտոտնակը գնում է Մուսալյան բնակավայրում, կառուցվել է Սերյոժա Շուրայի Յակոբյանի կողմից, քանի որ հաշվառում եղել է մինչև 2020 թվականի հունվարի 1-ը, բայց ներկայացրել է հիմա ինքնակամի հաշվառում։ Այսինքն ճանաչվել է համայնքային սեփականություն, համայնքային սեփականությունից հետո առաջարկություն է եղել քաղաքացիություն դնել, որին ինքը համաձայն եղել, շատ սա բոլորը, և ինքնակամ շինության օրինականացման համար գումարը կազմում է 68 710 Ինչ կան տարածքը։ Տարածքը 270.666 279 հողամասն է, 20 առանձին է հաստատվում, հողամասին առանձին, 80 համար 10 Կառավարության 912 որոշման ոչ մի կամայական ինչ-որ հաշվարկում ենք, ինչ կառավարության որոշման սահմանված գներով է։ Թանկ է ասում, բայց մեղավորը իրանք են, որ շուտով բերած են, մինչև հունվարը, կարող է նա վերականգնել, բայց հունվարից հետո հաշվարկել է։ Խնդրում եմ սիրալիր ովքեր են կողմ։ Դեմ, ձեռնպահ։ Սահակյանի հողամասի համար։ Հա, նույնն է բովանդակ է, էլի Մուսայյան բնակավայր է, սիրել անասնաշենք է, էլի բնական է, ճանաչում է համայնքային սեփականություն, համայնքային սեփականությունից հետո առաջարկել են իրանք լինել։ Իրանը ինչ կան, Իրանը հիմա ասեմ ինչ կան։ Իրանը 78 հազար 200։ Հինգերորդ հարցն էր, հինգը։ Կողմ։ Հինգերորդ հարցի հետ կապված։ Չէ, կողմ։ Խնդրում եմ քվեարկել։ Դեմ, ձեռնպահ, չկա։ Ես տեսնում եմ բոլորը կողմ են, բոլորը կողմ են, իսկ շարունակեմ դեմ կամ ձեռնպահ, բայց կարգը պես է անպայման թե հարցը։ Հաջորդ հարցը։ Վեցերորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի վարչական տարածքում գտնվող Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի սեփականություն հանդիսացող գյուղատնտեսական նշանակության հողատարածքը անհրաժեշտ մշտական օգտագործման իրավունքով Գյումրի էլեկտրական ընկերության տրամադրելու մասին։ Էլի Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի վարչական տարածքում գտնվող համայնքային սեփականություն համարվող գյուղատնտեսական նշանակության հողատարածքը անհրաժեշտ մշտական օգտագործման իրավունքով Գյումրի էլեկտրական փակ բաժնետիրական ընկերության տրամադրելու մասին։ Ուրեմն այս հողը փորձատածքն է, մեր Աշոտ բնակավայրում գտնվող, ունեցել է պայմանագիր մեր երկրի կառավարության որոշում ծրագրերան, քանի որ կադաստրում գրանցում չէ ստացել, մենք նորից ֆեդերական հանրություն Մշտական իրանք են։ Իրանցն եղեն։ Իրանց Չէ, որ մեկից Հա, չէ, չէ։ Հա, պարզ է։ Այս հարցի հետ կապված քվեարկել, խնդրում եմ, ովքեր են կողմ։ Դեմ, ձեռնպահ չկա։ Մնաց օրն ու ժամը որոշենք որ։ Այո։ Ես հապճեպ հետ չէ։ Չէ, չէ, օպերատիվ։ Սպես իժոտ։ Որ ժամն է որոշել։ Ամսի 16-ին, ապրիլի 16-ին ժամը 2 կամ 3, ձեզի որ Ինչ օր է։ Աշխատանքային օր է։ Բոլորին երեքն է։ Այս հարցի հետ կապված խնդրում եմ քվեարկել։